Սիրելիներս, ուզում եմ խոսել որոշ հակաքրիստոնեական երևույթների մասին, որ հենց հիմա գործում են Հայաստանում, աղանդների մասին չի որ խոսում եմ, բայց այլ թեմաներով, որոնք որ եւ ովքեր որ սատանայի ծառաներն են եւ փորձում են այս վերջին օրերում Հայաստանը, որ կանգնած է քրիստոնեական վերածնունդի ժամանակի մեջ եւ կետի մեջ, այդ դիրքում, այդ տեղում է գտնվում իր պատմության, երբ Տեր Հիսուս Քրիստոսը մեզ վերջին հնարավորությունն է տվել փրկվել որպես ազգ եւ որպես քրիստոնյա, եւ այս վերջին օրերում, որ շուտով հափշտակությունն է, շուտով Հիսուս Քրիստոսը գալու է իր եկեղեցու հետևից եւ դրանից հետո իշխելու է նեռը եւ դրանից հետո արդեն լինելու է Հիսուս Քրիստոսի դատաստանները երկրի վրա, այսինքն Տեր Հիսուս Քրիստոսի երկրորդ գալուստը, այսինքն մենք կանգնած ենք աշխարհի ամենակարևոր, ամենավճռորոշ վերջին օրերի մեջ, ապրում ենք այդ օրերը եւ հոգեվոր ու ֆիզիկական դաշտում ամենամեծ պատերազմների ժամանակներն են Հայաստանում, ասեմ որ ամբողջ աշխարհում է իհարկե սատանան շատ ակտիվ գործում, բնականաբար, բայց Հայաստանում հատուկ ծրագրեր են գործում, նորից եմ ասում աղանդների մասին չեմ խոսում, որովհետև աղանդները դրանք հատուկ ծրագիր են, ինչպես մարդկանց հեռացնել Աստծուց, ինչպես սուտը ճշմարիտի փոխարեն ճշմարիտի անվան տակ անցկացնել եւ խաբել մարդկանց ու դրանով հեռացնել Աստծուց, ու այս պահին, այս ամենակարևոր օրերում, նորից եմ ասում վերջին օրերում աշխարհի Հայաստանում գործում են հատուկ ծրագրեր, որ հայերին թուլացած հավատով Աստծուց հեռացած հայերին պոկեն տանեն Հիսուս Քրիստոսից։ Ուրեմն դրանցից մեկը այնն է, որ շատ ակտիվ կերպով է հեթանոսությունը քարոզվում Հայաստանում, հեթանոսությունը, կռապաշտությունը ամենաակտիվ կերպով քարոզվում է Հայաստանում, մի անգամ եմ ասել, հիմա եմ ասում, երևի նույնիսկ հեթանոս ժամանակներում այդպիսի ակտիվություն չկար։ Այն ժամանակ երևի նորմալ էր, սովորական էր, այդպես էին ապրում։ Իսկ հիմա դա մի ինչ հեթանոսական պաշտամունք է ակտիվ, այն էլ ինչպիսի հեքիաթներով, ինչպիսի մոլորություններով, ինչպես են կարողանում հազարավոր մարդկանց մոլորեցնել, զարմանալի է, ուղղակի զարմանալի է նաև, տխուր է ճիշտ է, բայց զարմանալի է, ցավոտ է, բայց միաժամանակ զարմանալի է, որ մարդը քրիստոնյան այն էլ այդքան հեշտ խաբվում է սատանային, ուրեմն նոր դիցաբանության ժամանակաշրջան ենք մտել, ամենաակտիվ կերպով քարոզվում, պրոպագանդվում են դիցերը, դիցերին վերակենդանացրել, հետ են բերել 2025 թիվ, ուզում հենց սկզբից ասել, որ յուրաքանչյուր չակերտավոր աստվածություն, դա դիվական էություն է, հազարավոր տարիներ առաջ, մինչև հիմա, յուրաքանչյուր ուր, որը Հայր Աստվածը, Տեր Հիսուս Քրիստոսը եւ Սուրբ Հոգին չէ եւ նրանցից չէ, ասում նրանցից չէ, որ հետո չասեք հրեշտակներ, սրբեր, բա նրանք Աստծուն են, չէ։ Եթե Հայր Սուրբ Երրորդությունից չէ, մի ուժ է մնում աշխարհի վրա, սատանան, որովհետեւ գոյություն ունի Աստված եւ սատանա, Հիսուս Քրիստոս եւ սատանա։ Եվ բոլոր ցանկացած պաշտամունք, որ կա աշխարհի վրա Հիսուս Քրիստոսից բացի, դա սատանայից է։ Կլինի բուդդիզմ, կլինի կրիշնայիզմ, կլինի ինդուիզմ, կլինի յոգա, կլինի յոգան, ես նկատի ունեմ ուսմունքը, ոչ թե մարզանքներ սխալ չհասկանաք, չնայած այդ մարզանքները նույնպես նրանց է պատկանում, քրիստոնյային չի պատկանում, բայց շատ քրիստոնյաներ շատ են սիրում։ Դա ձեր ընտրությունն է։ Կենդանիներին պաշտել, կրակին պաշտել, արևին պաշտել, ինչին ասես պաշտել, այդ ամենը սատանայից է, որովհետև սատանան է միայն հազարամյակներով փորձել մարդուն խաբել, ամեն կերպ տանել Աստծուց,
հորինել, ստեղծել։ Այդ եգիպտական աստվածները, հին հայկական աստվածները, հունական աստվածներ, ինչ հական աստված ուզում է լինի։ Աստված միայն գոյություն ունի Հայր Աստված, Տեր Հիսուս Քրիստոս, Սուրբ Հոգի։ Ուրիշ աստված չկա։ Եթե դուք ինչ-որ մի ցանկացած ուժի եք հավատում, պաշտում, ուրեմն դուք կռապաշտ եք, ուրեմն դուք հեթանոս եք, ուրեմն դուք սատանային եք գնում։ Այդ սատանան է մարդուն տալիս պաշտել իր, պաշտել նյութ, պաշտել ինքը իրեն, մարդը ինքը իրեն, ասել ես եմ Աստված, ես եմ իմ Տերը, Աստված ես եմ, ամեն ինչ ես կարամ։ Սատանան է մարդուն խաբում, ասում, որ դու քո մտքի ուժով, դու քո Աստվածը կարող ես դառնալ եւ ամեն ինչ նյութականացնել։ Մինչև դու քո մտքի ուժին զոռ ես տալիս, այսպես ասած, ուրիշ բառ չեմ կարող ասել։ Մինչև դու ուժերդ լրիվ կենտրոնացրել ես մտքերդ այնտեղ, որ դու քո ուժով մտքի հիմա ամեն հրաշք կգործես, քո ուզածները քեզ սատանան կտա, ու դու կհավատաս, որ դա քո մտքի ուժն էր։ Սատանային այստեղ կարևոր այն է, որ նա քեզ Աստծուց տարավ։ Դու մտածեցիր, այսինքն ես իմ մտքի ուժով ամեն ինչ կարող եմ ունենալ, ինչի եմ Աստծուն խնդրում, մեկա չի էլ տալիս իմ ուզածը։ Որովհետև Աստված շատ ժամանակ չի տալիս քո ուզածը, որովհետև դա քեզ պետք չէ։ Լավ չէ քո համար։ Հիմա հետ գնամ հեթանոսությանը դիցերին։ Այն մեծ ալիքը, այն մեծ քարոզչությունը, որ սատանան բարձրացրել է Հայաստանում, որ հայ քրիստոնյաներին, որ քրիստոնյաներին պոկի իրենց Աստծուց եւ տանի, այն ծախված, վաճառված մարդիկ, որ փողի համար, փողը վաճառել են իրենց այդ փողի համար, ձեր խոսելուց անգամ զգացվում է, որ ամենաընկած խորը տեղերից սատանան ձեզ փողով գնել է, դրել է այն կետում, որտեղ որ դուք հիմա կաք, որպիսի դուք հանուն փողի զառանցանքներ դուրս տաք, ստեր հորինեք, հեքիաթներ պատմեք, բայց սատանայի հորինած հեքիաթները, պատմվածքները ու խաբեք քրիստոնյաներին, որպիսի նրանց տանեք ձեր սատանայի դաշտ մտցնեք։ Ինչքան մարդիկ են հավատում ձեր հորինվածքներին, ձեր հորինածներին, ինչքան մարդիկ են հավատում։ Շատ ցավալի է։ Մարդիկ, դուք որ հավատում եք այդ դիցերին, որոնք չարի էություններն են, սատանայի էություններն են, դուք հասկանում եք ինչ եք անում։ Դուք միակ փրկչից, միակ Աստծուց, Հիսուս Քրիստոսից, Սուրբ Երրորդությունից կտրվում գնում եք սատանայի ձեռքն եք ընկնում։ Ցանկացած դից կոչված, Աստված կոչված, դրանք բոլորը դևեր են, դիվական էություններ։ Ձեզ խաբում տանում են դիվական էությունները, դուք նրանց լսելով եւ հավատալով թույլ եք տալիս, որ սատանան մտնի ձեր կյանք, որովհետեւ դուք նրան իրավունք եք տալիս։ Երբ դու հավատում ես ինչ որ բանի, դու թույլ ես տալիս, որ դա մտնի քո կյանք եւ իշխի քեզ։ Երբ դուք լսում եք դիցերի մասին ու ուրախանում եք, իմացեք, դուք ինքներդ ձեր կամքով հրաժարվում եք Հիսուս Քրիստոսից։ Ու զարմանալին այն է, որ շատ քրիստոնյաներ դիցերին հավատալով, այդ էություններին, սատանայի էություններին, դևերին հավատալով, խաբնվելով, գայթակղվելով, գնալով նրանց կողմը, դեռ ինչ որ բաներ աղոթելիս ասում են Աստված ջան, Հիսուս Քրիստոս եւ այլն։ Դու կամ Հիսուս Քրիստոսին ես, կամ սատանայինը։ Այն ինչը Հիսուս Քրիստոս չէ, սատանա է։ Ինչ անուն ուզում է թող կրի, ուզում է արեգակի Աստվածը լինի, ջրի հողի Աստվածը լինի, ուզում է Շիվա կամ Շախցի Աստված ու Աստվածուհի լինի, ուզում է լինի Անուբիսը եւ չգիտեմ ինչը եգիպտական, որոնք բոլոր սատանայի դիվական էություններն են, շատ հզոր։ Դու քեզ տալիս ես սատանային, կանգնեք, մտածեք, ինչ եք անում դուք։ Դիցերին հավատալով, այսինքն էություններին ընդունելով, ինչ եք անում դուք, ինչի եք ձեզ դարձնում սատանայի բաժին, ինչի եք ձեզ դարձնում դժոխքի բաժին։ Հիսուս Քրիստոսը եկավ, ձեզ փրկեց, որ դուք այսօր ընտրեք սատանային, որ դուք այսօր թողեք, որ սատանան ձեզ մարդու բերանով
խափի ու տանի Աստծուց ձեր փրկությունից, շուտով Հիսուս Քրիստոսը գալու է իր եկեղեցու հետևից, ու դուք կմնաք ձեր դիցերի հետ, տեսնեմ ինչ եք անում երկրի վրա։ Լավ, Հիսուս Քրիստոսը չէր գալիս մեր հետևից, գոյություն ունի դժոխք և դրախտ, եթե դուք ընտրել եք սատանային, ուր եք գնալու, դուք արդեն ընտրել եք սատանային, նա ձեզ խափում է, ինչ որ բաներ տալով, տասնյակ, հարյուրապատիկ ավել խլելու է ձեզանից, ինչու եք Աստծուց հեռանում, ինչու եք ընդունում դիցերին, դիցերը դա սատանայի էություններն են, դիցեր անվան տակ, Աստծուց բացի, մեր սուրբ երրորդություն Աստծուց բացի, ուրիշ Աստված գոյություն չունի, կանգ առեք մարդիկ, մի թողեք, որ սատանան ձեզ այդքան խափի, դուք եք ընտրում, դուք եք խափվում, ուզում եմ ասել, որ ցանկացած մարդ, ով դառնում է միջնորդ, դառնում է օգնող ձեռք սատանայի ծառաներին, ինքը նույնպես ծառայում է սատանային և ինքը նույնպես պատասխան է տալու Աստծու առաջ, որ գայթակղեց Աստծու զավակներին և տարավ սատանայի կողմը։ Եթե ես թույլ տամ, օգնեմ ինչ-որ մեկի, որ գա իմ ալիքով խոսի սատանայի մասին, դա նշանակում է ես նույնպես ծառայեցի սատանային։ Մի արեք այդ բանը, հանուն փողի, մի արեք, այս ֆիզիկական կյանքը շատ կարճ է։ Միևնույն է, շատ կարճ ժամանակ հետո դուք կամ պետք է հայտնվեք դրախտում, կամ դժոխքում, մի արեք, կանգ առեք, հանուն փողի, մի ծախեք ձեզ, որովհետև դուք կորցնում եք ձեր հավիտենական կյանքը, դուք մեղքեր եք վերցնում ձեր վրա, նաև գայթակղում եք ուրիշներին, Հիսուսից տանում եք դեպի սատանան, մի արեք։ Ինչպես նաև Հայաստանում փորձում են տարածել մուսուլմանությունը, մահմեդականություն, պատկերացնում եք, և մարդկանց գլուխները լցնում են, որ դուք ազատ եք ընտրել ձեր կրոնը։ Մենք գիտենք, որ ազատ ենք ընտրել մեր կրոնը, բայց մենք դարեդար չենք փոխել մեր կրոնը, մենք չենք դավաճանել մեր Տիրոջը, մեր Հիսուս Քրիստոսին։ Մենք ընտրված ազգ ենք Հիսուսի կողմից, 2000 տարի է գրեթե, մենք քրիստոնյա ենք, և դա մեր շնորհքը չի։ Միայն մեր արժանիքն ու շնորհքը չի, Աստված է ուզել կամեցել, նրա կամքն է, որ մենք մնանք քրիստոնյա և նա մեզ ամրապնդել է, նա մեզ ոգի է տվել, նա մեզ պաշտպանել է ու պահել է քրիստոնյա, որովհետև նա այդպես է ուզել։ Ու հիմա որոշ մարդիկ հայ լինելով և մահմեդական լինելով եկել են Հայաստանում տարածում են մահմեդականություն, մուսուլմանություն ու ովքեր են դրան խաբվելու, այն մարդիկ, այն երիտասարդները հատկապես, ովքեր ունեն թույլ հավատ կամ ընդհանրապես հավատք չունեին և իրենց կոչում էին օրինակ աթեիստ կամ նման ինչ-որ մի բան, այն երիտասարդները, ովքեր որ ապստամբում են, ամեն ինչին հակառակ են գնում, ինչ-որ բաներ ապացուցելու համար, աշխարհից, կյանքից նեղացած և այլն, այդպիսի երիտասարդներին ավելի հեշտ է, չէ՞ որ նրանք այսպես թե այնպես արդեն հակառակված են հասարակությանը, մարդկանց, կյանքին և այլն, այդպիսի երիտասարդներին հեշտ է, չէ՞ ավելի համոզել, քարոզել, որ ընտրեն մահմեդականություն, մուսուլմանություն, դրանով միայն թե կարևորը իրենց ապստամբությունը ցույց տան, իրենց հակառակվելը ցույց տան հասարակությանը, մարդկանց, քրիստոնեությանը, ժողովրդին, որ ասեն մենք ձեր նման չենք, մենք նույնը չենք, մենք քրիստոնյա չենք, որովհետև նրանց այդ մուսուլմանություն տարածողը խաբելու է և ասելու է ձեզ ստիպել են, բայց դուք չեք ուզում, չէ՞ ձեզ ստիպեն, դուք ազատություն եք, չես սիրում, այդ երիտասարդները ասելու են այո, մենք ազատության կողմից ենք, մենք ուզում ենք ազատ լինել, մենք մեր իրավունքն ենք պաշտպանում, ու նրանց ուղեղը մտցվում է, դե որ այդպես է, դուք կարող ես ընտրել քո կրոնը և դրանով ցույց տալ քո ազատությունը, դրանով ցույց տալ, որ դու ես որոշողը, ահա, ու այդ երիտասարդներն էլ գայթակղված, սխալված, մոլորված կգնան այդ մարդու հետևից և կընտրեն մահմեդականություն, մուսուլմանություն, որ ինչ եթե ցույց տան իրենց հակառակվելը ժողովրդին, ազգին, հասարակությանը, ծնողներին և այլն։ Վերջ, ես այսօր մահմեդական եմ արդեն, ինչի՞։ Այդ նույնն է, որ վերջ ես այսօր աղջիկ էի, որոշեցի դառնամ տղա, կամ մազով էի մազերս քաչալացրեցի, կամ շորով էի այսօրվանից առանց շորեմ և այլն, որպեսզի հակառակվեն, հակառակ գնան, իրենց կռիվը ցույց տան, իրենց
պայքարը, որովհետև երիտասարդների մեջ լինում է այդ վիճակը, երբ նրանք ուղղակի հակառակվում են, նրանց թվում է իրենք չեն հասկացվում եւ այլն եւ սկսում են հակառակվել, չէ, տարբեր կերպերով, իրենց արտաքինից սկսած, իրենց գործողություններով, վարվեցողությունով, ընտրությունով եւ այլն։ Ու դրանց մեջ մտնում է նաեւ բուդդիզմ ընդունել, մահմեդականություն ընդունել, չգիտեմ, այնտեղ տարբեր բաներ ընդունել եւ անել։ Ուշադիր եղեք ձեր զավակներին, խոսեք նրանց հետ քրիստոնեության մասին, խոսեք ձեր ընկերների, բարեկամների, հարազատների հետ քրիստոնեության մասին, Քրիստոսի մասին, մի ամաչեք։ Մենք ամենադժվար օրերն ենք ապրում, բայց ամենակարևորը, որովհետև ինձ Աստված ցույց է տվել եւ ասել է, որ Հայաստանը հենց հիմա, հայերը հենց հիմա քրիստոնեական վերածնունդի մեջ են եւ ես հավատում եմ, որ այդ վերածնունդը շատ մեծ ուժով, ալիքով լինելու է ու ինչպես միշտ հաղթում է Հիսուս Քրիստոսը։ Նա է միակ հաղթողը ողջ տիեզերքի եւ դա միշտ է ու հավերժ։ Սատանան երբեք չի կարող հաղթել Հիսուս Քրիստոսին, ինչ տեսքով էլ որ նա գա։ Բայց մենք պետք է ինքներս նույնպես պայքարենք։ Մենք պետք է պայքարենք դրա համար։ Այսինքն Հայաստան մտնում է հիմա մահմեդականությունը, որոշ երիտասարդների, աղջիկների միջոցով, կանանց միջոցով քարոզվում, դիցերը, դիցաբանությունը, հետհանոսությունը, կռապաշտությունը, սրանք միակը չեն, շատ են եղել, պարզ է, որի մասին ես նույնիսկ չգիտեմ, բայց հենց հիմա դա շատ ակտիվ կերպով է տեղի ունենում, որովհետև վերջին օրերն են։ Եվ սատանան ամեն կերպ աշխատացնում է իր բոլոր հնարավորությունները։ Քրիստոնյաներին Քրիստոսից շեղում են նաև այս կերպ, ասելով, որ Քրիստոսը մարդացած է ու հիմա ապրում է երկրի վրա, ու ոմանք հավատում են դրան։ Դա նույնպես Քրիստոսի մասին խոսելով մարդուն կարող են շեղել Քրիստոսից, որովհետև երբ սուտը անցկացնում են ճշմարտության տեղ, բայց անունը մնում է Քրիստոս, քրիստոնյա, մարդիկ խաբվում են եւ իրենց թվում է թե իրենք էլի քրիստոնյա են, ինչպես օրինակ աղանդները, երբ վերցնում են ճշմարտությունից մի հատված, մնացած հատվածը փոխում են, շեղված, աղավաղված, իրենց ուզած ձևով մատուցում են, տալիս են քրիստոնյաներին, քրիստոնյան չի էլ հասկանում, որ ինքը շեղվեց Հիսուսից, որովհետեւ մի բառը ճշմարիտ էր, մնացած մի քանի բառը սուտ, կեղծ, սատանայից տրված։ Հիմա ասում են իբր Հայաստանում ապրում է Քրիստոսը, մարդացած։ Եվ ոմանք հավատում են դրան։ Ինչ եղավ, որ մենք փոխարենը պաշտենք, երկրպագենք, աղոթենք, լինենք մեր Տիրոջով, լինենք մեր Տիրոջ մեջ, եւ նա լինի մեր մեջ, ընդունենք նրա Սուրբ Հոգին, որ կարող է ապրել մեր մեջ, այսինքն ամբողջովին լինենք Հիսուսինը, մենք Հիսուսի անվան տակ շեղվում ենք նրանից մտածելով, որ երկրի վրա ապրում է Հիսուսը, նա նորից մարդացել է, բայց մենք չենք իմացել։ Մեծագույն սուտ, Հիսուսը այլևս չի մարդանալու, Հիսուսը շատ շուտով ուղղակի գալու է երկիր որպես դատավոր։ Հիսուսը մի անգամ է մարդացել եւ դա հավերժ է եւ դա բավական է հավերժ։ Մարդիկ մի հավատացեք սատանայի ստերին, մի հավատացեք սատանայի ստերին։ Հիսուսը մեկն է, Աստված է, ապրում է իր աստվածային թագավորությունում, նա չի իջել երկիր եւ չի իջնելու այլևս, դա եղել է մի անգամ 2000 տարի առաջ եւ այլևս չի կրկնվելու, որպես մարդ նա այլևս չի գալու, չկա Հիսուս Քրիստոս մարդու մարմնում, ով ապրում է երկրի վրա, դա մեծագույն սուտ է սատանայի կողմից տված։